Կամար ջոր մեկ օբրեվում ոգես ամեն ուտ կլաս, կիտերի ոս տկեն ոգ ձյան մեջ ենցիտ պախսան, մեր վարս սեպա, դղես գերման լենչի չվեն ունդավիս ավլատնան, ուղ ասասաղ բրոտրով, դղես ունդավիս ավլատանից մեհոր է նացիլի, դա դղես ունդավիս ավլոտ առած էսիերի զմնեբի, անու դղես ունդավիս ավլոտ առած էսիերի զմնեբի, դա ուղմար է զմնա հաղմթան էրթատ, բատկան ծինա վիտեղ է շանում պիրուվել նացիլ շիվ, չվեն ույս ավլետ էսիերի զմնեբի, դա դղես առած էսիերի զմնեբս ույս ավլիտ. Մոտ չեր ռամոդեն մեծ ինադադեպա գանվի խիլոտ է մերը գատավիտետ զմնեբիս պորմեպսը։ Չյանի պիրուել է ծենադեպա, վի է հապըն պում վրիտ կեկեսըն, նիշնավ չյան կարտոպիլի պրիտ ճամետ, չյան ճամետ կարտոպիլի պրիտ, վի է հապըն պում վրիտ կեկեսըն, վի է հապըն, հապըն, ես արիս հապըն ես ուղլեպա, վի է չյան, պիրուելի պիրիս մրավլոպիչի չյան վիցրոմ հապըն, իգիվեն այրատի չէ բար, ոգոսած կսը պորմա, վի է հապըն, դա կեկեսըն սուլ բոլոշի, ես արիս զմնա ճամա, ամիս պատիցիպ ծվայ պորմա, անու պատիցիպ որի պորմա, դա ես հատքմունդը ծինա վիտեղ դանաց վիցիտրոմ չու են, հապըն ես յուղ լեպա պիրիս նացված սախելեպիս մի խետվիտ, մագրամ թավարիզմ իս պատիցիպ ծվայ պորմա, ես արիցուլեպա, Wir haben Pomfrit gegessen, also schön Kartoffeln frit jamet. An ich habe Fisch gegessen, nicht nachs me tevzip jame. Ich habe Fisch gegessen, anu me jame tevzi. Ich habe, es alles haben es urleba, da gegessen jama zmis patsip tsvay forma da aritsina dibis boloshi. Şemdegi tsinadadeba. Hast du das Buch gelesen? Ich nass es signiert eigentlich. Hast du? Hast zingat mo wieder dran. Geht gut jetzt in der Bar. Haben es auch lebt. Da zingat mo wieder. Bis nach solcher Liste. Ich nehme mal. Hast du das Buch an es signiert gelesen? Es heißt lesen. Eigentlich war lesen. Zumna amis Partizip zwei Forma. Gelesen. Ano. Hast du das Buch gelesen? Ich nass es signiert eigentlich. Շեմդեգի ծինադեպա, զի հատ վիլ գեշլավըն, նիշնաս մաս բևրի է ծինա, մաս դիտխանց է ծինա, զի հատ, հատ ես արիս հաբեն սուղլեպա, գեշլավըն, ես արիս զմնածիլի ամիս պացիպ ծուայ պորմա, գեշլավըն, ռոգործ խետարդարիս ծինադեպիս բոլոշի, վիլ նիշնաս բևրի, զի հատ վիլ գեշլավըն, ան մաս բևրի է ծինա, Wir haben Cocktails getrunken, nicht nur schön Cocktails bedavliert. Wir haben Cocktails getrunken. Getrunken. Zumna trinken. Dale war amis Partizip zwei Forma getrunken. Anu, es ist Argument, aber auch schön Cocktails bedavliert. Wir haben Cocktails getrunken. Achla mit gerade wieder zum Nevis Pornöpse. Logos zu quem? Գիտխարի չյան դղես առած ասիերի զմնեբի ունդավիս ավլոտ դա առած ասիերի զմնեբիս պացիպ ծվայ պորմա։ Չեր ունդագանում իխլոտ զմնեբիս ինվինիտիվ պորմա, անուսած կսի պորմա դա մեր է ամատի պացիպ ծվայ պորմա, պացիպ պերվեկտ պորմա։ Ես եգի, առած ասիերի զմնեբիս պացիպ ծվայ պորմա ռոված ար մոտ, չու են զմնիս թապշի ունդա դավցարոտ, գ դա բոլոշի են, անու, գ ապիքսի դա են սուպիքսի, թապշի, ծերտ, գ դա բոլոշի են, գ են։ Մոտի դավիցկոտ չու ենի դղևանդելի առած ասիերի զմնեբիտ։ Մագալթատ լեզն, ծակիտխուա, այս իկնեբա գելեզն, գելեզն, ամիս պացիպ ծվայ պորմա, չու են վիցտրոմ, սացկս պորմա շի զմնեպ սակս տապոլոյբա են, հատքոնդ է ես են ունդա մովաշորոտ, մեր է թավշի ուծ էրդ գե, տապոլոշի են, դա կամոտիս գելեզն, ես ամիս պացիպ ծվայ պորմա, Geschlafen, geschlafen, schlafen, geschlafen. Sehen, nachwa, Partizip 2, gesehen. Sehen, gesehen, nachwa. Halten, es nicht aus, schön nachwas, anka cherebas. Halten, amis Partizip 2, porma, gehalten, schön nachwa, ka chereba. Oriwe naire, tagumneba. Halten, gehalten. Geben, mitzema. Gegeben, Partizip 2 Forma. Geben, gegeben, mitzema. Geben, gegeben. Essen, chama, gegessen, Partizip 2 Forma. Essen, gegessen, chama. Finden, povna, Partizip 2 gefunden. Finden, gefunden, povna.
trinken daleva, amis patsip swipe mekneba, getrunken daleva. Trinken, getrunken daleva. Modit kidev ertkhel gavimero tsmnebi. Lesen, gelesen. Tsakitkhva. Schlafen, geschlafen. Tsili. Sehen, gesehen. Nachwa. Halten, gehalten. Shenakhva. Kachereba. Geben, gegeben. Mitsema. Essen, gegessen. Chama. Finden, gefunden. Povna. Trinken, getrunken. Daleva. Ახლა ამ ზმნებში რას უნდა დავაკვირდეთ? დავიწყოთ პირველი ჩვენი ზმნით essen, chama. Ამის passive swipe ფორმას დააკვირდით. Აქ მარტო თავში ge კი არა. Geg დაემატა. Gegessen. Essen. Ამის passive swipe ფორმა არის gegessen. Ამას დააკვირდით და ეს დაიმახსოვრეთ. მეორე ზმნა finden, povna. პირველი წერტილიანი ი გახდა u. ნახეთ gefunden. Gefunden. Ამასაც დააკვირდით. Finden გახდა ge დაემატა, მაგრამ ის წერტილიანი ი გახდა u და გახდა gefunden. Povna. Შემდეგი trinken daleva. Ესეც ზუსტად მასე იცვლება getrunken. Როგორც ხედავთ, ი გახდა u. Trinken, getrunken. Daleva. Მოდით ახლა პირისნაცვალ სახელების მიხედვით ვთქვათ. Მაგალითად, sehen ნახვა, ამის passive swipe ფორმა ჩვენ ვთქვით ამ gesehen. Მაგალითად, მე ვნახე, მე მინახავს, იქნება ich habe gesehen. Ich habe gesehen. Მე ვნახე, ან მე მინახავს. Essen, ჭამა, ამის passive swipe ფორმა იქნება gegessen. Schön schäme, ich neba du hast gegessen. Du hast gegessen. Halten schenachwa, amis passiv swipe forma gehalten, mesame pirtan, magatad man sheinacha, ich neba er hat gehalten, an sie hat gehalten, an es hat gehalten. Ea mamrobiti zimdedrobiti es sašalus kasi. Hat, es aris haben sugleba da gehalten, halten is passiv swipe forma. Lesen, zakitkhwa, amis passiv swipe forma gelesen. Ჩვენ წავიკითხეთ, იქნება wir haben gelesen. Wir haben gelesen. Ანუ ჩვენ წავიკითხეთ. Schlafen ძილი, ამის passive swipe ფორმა იქნება geschlafen. Თქვენ გეძინათ, იქნება ihr habt geschlafen. Ihr habt geschlafen. Trinken daleva, ამის passive swipe ფორმა იქნება getrunken. Getrunken. როცა წავალთ, მათ დალიეს, იქნება sie haben getrunken. Sie haben getrunken, მათ დალიეს, ან როგორც თავაზიანი ფორმა თქვენ დალიეთ, Sie haben getrunken, ისე. Sie haben getrunken. დიახ, მეგობრებო, დღესთვის იყო სულ ეს, ესე იგი დღეს ჩვენ განვიხილეთ ნამყოფსასაუბრო დროის მეორე ნაწილი, დღეს ჩვენ ვისწავლეთ არაწესიერი ზმნები და მხმარი ზმნა haben-თან ერთად და ვისწავლეთ რამოდენიმე არაწესიერი ზმნა თავის passive swipe ფორმასთან ერთად. რა თქმა უნდა, ამის გაგრძელება გვექნება, ჩვენ შემდეგ ვიდეოში გვექნება რამოდენიმე წინადადება. წინადადებები გვექნება ჩვენ, სადაც ისევ განვიხილავთ ნამკო სასაუბრო დროს. იმედი მაქვს, რომ დღევანდელი ვიდეო გამოგადგებათ და რაც მთავარია, მოგეწონებათ. ყველას წარმატებას გისურვებთ და დღეს გემშვიდობებით. კარგად.